Շնորհակալ եմ, պարոն նախարար, երկու հարց ունեմ ձեզ։ Ես այսօր մամուլում կարդում եմ, որ 2023 թվականի տնտեսական ազատության ինդեքսի վերլուծություններով Հայաստանի Հանրապետության տնտեսական ազատության ինդեքսը նվազել է 0.2 միավորով։ Դա իհարկե մեծ, այդպես ցավոտ թիվ չի, բայց դա թիվ է և դա նվազում է։ Նայում եմ նաև պատճառները, որ վերլուծության մեջ տրված են, մասնավորապես տնտեսական ազատության հիմքերը, ուրեմն հիմքերի իջեցման հիմքերից մեջն են դատական համակարգը, կոռուպցիան, դրամավարկային ազատությունը, որը պայմանված է գնաճով, ուրեմն հարկաբյուջետային կայունություն և պետական ծախսեր ենթաինդեքսների նվազումը պայմանված է ուրեմն այն պարտքային միջոցներով, որոնք չեն վերածվել հանրային ներդրումների, և արդյունքում մենք ունենք տնտեսական ազատության ինդեքսի փոքրիկ նվազում։ Չնայած այս հանգամանքին վերլուծության մեջ նշվում է, որ Հայաստանը աշխարհում տնտեսական ազատության ինդեքսով 53-րդ տեղն է, ավելի քան 200 երկրների շարքում դա բավականին լուրջ, ուրեմն, դիրք է, ԵԱՏՄ պետությունների մեջ առաջատար է, իսկ տարածաշրջանային 4 երկրներից զիջում է միայն Վրաստանին։ Այսինքն, այնուամենայնիվ առաջատար դիրքերը պահպանվում են, բայց նվազման միտումով։ Ու պատճառները ես եւս ասացի, բայց այնուամենայնիվ իմ հարցը հետեւյալն է. ինչ պետք է անենք, ինչպեսին պետք է լինի մեր կառավարության, մեր քաղաքականությունը հաղթահարելու այս վիճակը և աճման միտում դիտարկելու, ոչ թե նվազման։ Եվ երկրորդ հարցս վերաբերվում է ԵԱՏՄ շրջանակներում տնտեսական համագործակցությանը։ Ձեր ելույթում դուք բերեցեք պատկառելի թվեր տնտեսական համագործակցության շրջանակներում տոկոսներով կրկնակի կամ 60-70 ավել տոկոս առևտրաշրջանառության աճի մասին արտահանման և ներմուծման ծավալների աճի մասին։ Արգաժան պարոն նախարար, իհարկե հասկանալի է այդ աճը ամեն ինչը, ինչի արդյունք է և ինչ է մեզ տալիս, բայց ես ուզում եմ ամփոփելով այդ ամենը, այսպես քաղաքական բնույթի պատասխան հնչեցնեք, ԵԱՏՄ անդամ լինելը Հայաստանի Հանրապետության համար ձեռնդու վիճակ է, թե ոչ, ինչ է տալիս Հայաստանի Հանրապետությանը ԵԱՏՄ անդամ լինելը տնտեսապես, և եթե մենք օրինակ փորձենք փնտրել այլընտրանք, կարող ենք ավելի արդյունավետ այլընտրանք ունենալ, քան ԵԱՏՄ-ն։ Շնորհակալություն։ Գեր քաղաքական հարց հնչեց և գեր պատասխանատու հարց հնչեց։ Համեցեք, պարոն նախարար, ցանկալի է, որպեսզի սկսեք վերջից։ Շնորհակալություն հարցի համար, ես դեռևս մանրամասն չեմ հասցրել ուսումնասիրել, հենց այսօր ոնց որ հրապարակվել, հա, բայց պետք է ձեզ ասեմ, որ տնտեսական ազատությունը աշխարհի բոլոր երկրներում նվազել է այս տարի, որովհետև բարձր գնաճի պարագայում բոլոր երկրների թե դրամավարկային, թե հարկաբյուջետային քաղաքականությունները մեծ մասամբ զսպող են եղել, հա, և արդյունքում ոնց որ դրամական միջոցների գինները էապես թանկացել և հասանելիություններ նվազել է, նույնիսկ տեսակ Ամերիկայի խոշորագույն բանկերից մեկը, Սիլիկոն Վելի բանկը, հա, նու, մեկի մասը։ Այդ չեմ համարում միջանակություն, որ հայտարարեցին, որ բոլորին կվճարեն և… Դե հա, բայց… Իսկ եթե մնացած բանկերը խնդիրն են, պետությունը վճարելու է այդ։
Ha de bolor yerkenlerim ոնց որ հետընթաց կա հաշվառելու այն վիճակը որ կա բայց եթե խոսենք մեր խնդիրներից որը որ մեր համար կարևոր խնդիր է եւ մենք շատ ենք քննարկում դա իսկապես այդ կապիտալ ներդումների ծավալը ամբողջությամբ ապահովելն է որը որի մասին հենց այստեղ էլ գրված է եւ զեկուցում էլ է գրված եւ դա այն խնդիրն է որը մենք տասկային կառավարման ֆինանսների նախարարությունը եւ մեր գործընկերները միասին փորձում ենք ավելի լավ ռեսերի վրա դնենք որպեսզի կարողանանք այն ամբողջ ծավալը որը որ նախատեսել ենք բյուջեով կատարենք այդ առումով օբյեկտիվ է գնահատականը եւ ովից է բան ասել չի լինի կոռուպցիայի վերաբերյալ գիտեք շատ խոսակցություններ եւ իհարկե փոփոխական հաջողությունները, բայց մենք այնուամենայնիվ ռեֆորմների մեր օրակարգը առաջ ենք տանում, որպեսզի ամբողջ օրենսդրական դաշտը փոխենք այնպես, որ կոռուպցիայի համար այսպես սողանցքները կամ միջանցքները հնարավորինս նվազեցվեն։ Այո, թվայնացման հանրային կառավարման բարեփոխումների, բայց նաև օրենքների մեջից հայեցողական մոտեցումները, դա էլ է թվայնացնում, էլ է, այսինքն այնպես անես, որ Պաշտոնյան կոնկրետ մի դեպքի վերաբերյալ ընտրություն չունենա, այսինքն ինչ որ տարբեր բաներ որոշելու, էլի որը դի թույլ տա։ Շատ լավ, հիմա մյուս բոլոր առումներով պետք է էլի համեմատության մեջ նայել, ճիշտ ասած համեմատության մեջ չեմ կարող ասել, բայց ինձ թվում է մենք առաջ ենք գնացել, որովհետև նախորդ տարի ոնց որ ավելի հետ էինք, բայց դրա վերաբերյալ ոնց որ չեմ ուզենա հիմա կոնկրետ արտահայտությունը անել, էլի մեր աշխատանքը պարզա փոփոխական հաջողությամբ, բայց մենք ոնց որ վճռականորեն տրամադրված ենք ռեֆորմները հասնել մինչև ավարտ։ Երկրորդ հարցի վերաբերյալ, ճիշտ ասած դա իսկապես քաղաքական հարց է եւ տնտեսական վերլուծությունների մասին ես չի ուզենա իմ այստեղ ասել, բայց քանի մենք գտնվում ենք, քանի որ մենք գտնվում ենք այս տնտեսական միության մեջ, մեր աշխատանքը կազմակերպվում է այնպես, որպեսզի մենք մաքսիմալացնենք մեր տնտեսական արդյունքը այս միության մեջ աշխատելիս։ Եվ նաև ուզում եմ ձեզ ասել, որ մենք նաև դա բաց ասում ենք մեր բոլոր գործընկերներին, քանի որ աշխարհը հիմա ֆրագմենտացվում է եւ առաջանում են տարբեր բլոկներ, այսպես ասած տնտեսական, մենք մեր դերը տեսնում ենք տարբեր տնտեսական բլոկների մեջ կամուրջի դեր հանդիսանալու մեջ։ Եվ դա կարծում եմ, որ ճիշտ դիրքավորումն է, մենք աշխատում ենք թափանցիկ բոլոր գործընկերների հետ եւ էլի վերջերս էլ նշեցի, մեր դերը տեսնում ենք տարբեր տնտեսական բլոկների մեջ լեգալ կամուրջ հանդիսանալու մեջ։ Շատ լավ, արձագանք։ Այո, թույլ տվեք արձագանքը, պարոն Հակոբյան, պարոն նախարար, խոշոր հաշվով բավարարված եմ ձեր պատասխաններից։ Առաջին հարցի հետ կապված, այո, միտում կա աշխարհի մասշտաբով տնտեսական ազատության ինդեքսի անկման, այլ հարց է, որ երկիրն չափով է անկում ապրել, բայց բարի ցանկություն հասկանալ է, որ բոլորս ցխտում ենք, ուզում ենք, որ ավելի ջանքեր գործադրենք ոչ թե անկմամբ, այլ առաջընթացով եզրափակելու ամեն տարվա մեր գնահատականները տնտեսական ազատության, ինչ վերաբերում է երկրորդ հարցին, այո, ինքը քաղաքական խնդիր է, արտաքին քաղաքական կարևոր խնդիր է, եւ այո, ձեր պատասխանում հնչեցին ինձ համար եւ հանրության համար անհրաժեշտ կոմպոնենտները, այն առայն, որ մենք բաց ենք բոլորի համար, թափանցիկ ենք, մեզ համար կարևոր է ԵԱՏՄ-ի անդամ լինելը, պետք է առավելագույնը ստանանք եւ տանք կառույցին, միևնույն ժամանակ
փորձելով կապող օղակ եւ կամուրջ լինել այլ տնտեսական համակարգերի եւ ԵԱՏՄ-ի միջեւ։ Բավարարված եմ, շնորհակալություն։